սկսեմ այն դիտորդներից, ովքեր որ շատ են նեղվում, երբ որ ճշմարտությունը տեսնում են։ Ասենք ինչ վատա, որ տեսնում եք, ուղիղ տեսնում եք այն ինչ որ կա։ Ես դրանց եմ էլի դիմում, նրանց եմ դիմում, հարգելներս կներեք, որ մի փոքր ձեր ժամանակից պիտի խլեմ, նրանց հետ մի երկու բառ զրուցեմ։ Ասենք դուք այնտեղից ամենատարբեր թարս ինֆորմացիաները լցնում եք հանրության մեջ, մենք գնում տեղում տեսնում ենք, ինչ տեսնում ենք, այդ ասում ենք, ու դա վատ է։ Ասենք որ կոմենտները, դե մեկ-մեկ լինում է, ազատ ժամանակ ունենում եմ, մանավանդ տրանսպորտում, բանով ենք, մեքենայով ենք, ճանապարհին է, զբաղվում է, նայում է, մարդը դրել, ասենք ոնց կարա էլի մտած գրելա Խես Նիկոլին պաշտպանում, ու մոտավորապես սենց միտք։ Նախ ասեմ, որ դա իմ իրավունքն է, ես ում նախընտրեմ, ում չէ։ Երկրորդ, վերջին անգամ եմ ասում, վերջին, ամենավերջին անգամ եմ ասում, մտցրեք, ըստեղ արենք։ Ես Նիկոլին սատարում եմ ոչ թե որովհետև հորողբորս տղենա, այլ որովհետև իմ երկրի առաջնորդն է, այս պահին վարչապետն է, ասել եմ, էլի եմ ասում, ով լիներ այս պահին, ես ստիպված էի լինելու սատարել պետության շահերից ելնելով, նախ և առաջ, որովհետև պատերազմը, պատերազմական գործողությունները ավարտվել են, բայց ամբողջովին դեռ գործողություններ են գնում, որտեղ որ առաջնորդը պիտի ուժեղ երևա։ Ասենք ոնց ծամեմ դնեմ ձեր բերանը, որ հասկա, ասենց գլուխները տես այնց անեմ թապտամ, որ կուլ տակ։ Ասենք ոնց ասեմ ձեզ, մանավանդ որ խորհուրդ են տալիս ինձ, թե ով է Դավաճանը, ով չէ, կներեք, ես ինքան ինչքան որ պատկերացնում եմ Դավաճանների տեղերը, գիտեմ, ձեզանից ոչ ոք չի փորձել հետաքրքրվի իմ ցուցադրած տեղերով, բայց չգիտես ինչ հենց Նիկոլի անունը լսում եք, վատանում եք, ինչ է դուրներդ չի գալիս, լավ եմ անում, սատարում եմ, այդ իմ սահմանադրական, ճիշտ այնքան եմ լավ անում, ինչքան որ դուք լավ եք անում, սատարում եք, ասենք թե Ռոբերտ Քոչարյանին։ Ես այսքան ժամանակ այդ ցանցին, պաշտպանողներին ինչ որ բան ասած կա, որևից է մեկիդ ասել եմ, խես ես Դավաճանին պաշտպանում ու սենց մտել եմ, մարդա տենց ա գտնում, տենց ա անում, հա, ատելով ում ատում եմ, ում Դավաճան համարում եմ, համարում եմ, ու ասում եմ, խի, ուզում եք դրա հետ համաձայնեք, չեք ուզում, մի համաձայնեք, բայց իրանց սատարողներին ես բան չեմ ասել, այսքան ժամանակ։ Իհարկե վերջին դեպքերը մի քանի մարդ մտան էլի, էլի այդ կուտոկի մեջ, սյոթեքի կողքից կշտից մի քիչ շատացան, կամ այսօրվա իմ լայվը, որ արեցի Շուռնուխի ու Որոտանի ճանապարհին, այդտեղ կարա գտնեք մի հատիկ նախադասություն, ինչից պարզվում է, որ ես ինչ որ մեկին սատարում եմ, բան եմ տեսել, տեսնում եմ ձեր տասատ հեռուստատեսությունները, տասատ կանալից ավել հեռուստատեսությունները սուտ ինֆորմացիաներ են լսում, նյարդայնացնում են, ես էլ գիտեմ դրա մասին, ցուցադրում եմ, կիսվում եմ, նախ հասկանանք մի բան էլ, հենց հիմա հասկանանք Դավաճաններին էլ, մյուսներին էլ, ով է Դավաճան, Դավաճան չի այն մարդը, որ պատերազմը հենց ավարտվելու հաջորդ օրվանից ազգի տեղից այն սենց փակված, պարփակված նյարդային համակարգի վրա փորձում է դիվիդենդներ շահի, դա Դավաճանություն չի, թե դի ազգի մասին մտածել է նշանակում,
Թե երրաբլուրիտ ճանապարհը փակելն է հայրենասիրության որոշակի դրսևորում։ Իրանց հենց այդ նույն շիրիմների ծնողների առաջ։ Այդ ձեր արածներից ո՞րն է հայրենասիրության դրսևորում։ Թե այդ միտինգներով հենց առաջի օրերից այդ կրիսական բաներով գերիների հարցը բարդացնելն է դա հայրենասիրական գործողությունների դրսևորում։ Ուզենք ձեր արածի ո՞րն է հայրենասիրության, մի հատ ինձ կասեք իմանամ։ Թե չի ստացվում այդ պանիկաները արդեն։ Ինչն է հետաքրքիր, գիտեք, ժողովուրդ ջան, ուրեմն հենց ես մի ճիշտ բան ցույց եմ տալիս, անպայման հետևից գալիս են սպառնալիքները։ Ուրեմն կարա էլի մարդը գրի, ասի սուտ ես ասում, հասկանում ես, սուտ ես ասում, այտենց չի, սենց է, ապացուցի, ու ասե ու այդ սուտ խոսալուտ համար ու նոր սպառնալիքը, էլի, չէ, ասենք, դեպի մարդը ներվայնացել է։ Արպես պրոստը սպառնում է։ Ինչը ցույց է տալիս, ինչը ապացուցում է, որ ես ճիշտ եմ ասում։ Դու պրոստը ներվայնանում եք, որ հանրությանը այդ ճիշտը հասնում է։ Չեք ասում, խեք սպառնում, ախպեր, խի, ինչի՞ եմ մար։ Ինչի համար, պատճառ։ Որի թավին եմ քեզ ասել։ Տենում եմ, տուֆտում եք գնում, ցույց եմ տալի, որ տուֆտոցի է դա։ Խնդրում եմ էլի անձնական նամակներ հիմա այս պահին չգրեք, եթե նամակներ կա, իհարկե կարող ենք գրել, ես ընդհանրապես ցանկանում եմ, որ ես ամեն ինչը լինի երկխոսության նման, ոչ թե մեկը ասում է, մնացածը լսում են, ես արձանագրում եմ ընդհանուր նամակները, որոնք են ավելի սենց շատ, որ թեման ավելի շատ, հետո հաջորդ անգամ փորձում եմ անդրադառնալ, բայց էլի իմ խելքով, ես ինքս շատ բան չեմ հասկանում, շատ բան չեմ հիշում, շատ բան չգիտեմ։ Ինքս էլ բոլորս են մարդ ենք, ոչ մեկ ես աշխարհում ամեն ինչ չգիտի, բայց այն ինչը, որ կա հնարավորություն իմանալու, գիտեք, ես ունեի մի ուսուցիչ, ինքը ասում էր, հանգիստ հարցեր տվեք, ինչ չեք հասկանում, որովհետև եթե հանկարծ ես հարցի պատասխանը չիմանամ, էլ կգնամ, կփորձեմ փնտրել, գտնել ու ձեզ մուսակամա ասել։ Դա շատ լավ բան է, իհարկե, կարելի է ասել ուղղակի, որ չգիտեմ ես դա, գիտեմ սա։ Բայց ամեն դեպքում միասին երկխոսում ենք, լինում են համաձայնություններ, անհամաձայնություններ, նույնպես իհարկե։ Կամ այսօր հրամանատարական կետից մի փոքր ասեցինք հումոր անենք, մեր հրամանատարի վարորդը իջել էր կապան, այդ չգիտեմ, ոնց են ասում հայերեն դրան, չգիտեմ, այդ կալոտկեքը փոխելու էլի, չէր արգելակում մեքենան, մաշվել էր, իջել էր փոխելու, հետո որ մի քիչ հետո ասեցի ես Երջոն, ինչ եղավ, ասեցի Երջոն մտավ կապան, իմացանք էլ, ու տենց հումորի վերածեցին, գրեցի էն, տեսել եք երևի, գրեցի էն, ինչ որ ոնց որ իրանք են կերակրում, ես շտապ կարևոր ու միատ տուֆտություն, տենց շտապ կարևոր, գրեցի Երջոն մտավ կապան, ու գնաց, միատ աղջիկա գրել, կին, ինչպես հասկացա, Նանա Գնդոյան, չէ, ես չեմ հիմա մեղադրելու, ուղղակի ուզում եմ իրան ասեմ, էլի հարգելիս, այդ որ գրել եք, մարդիկ իրենց տներն են, կարող եք այն մարդկանց դեմ ասել, ովքեր լացակումած տներն են վառում, եվ այլն հեռանում են, դուք էստեղ հումոր եք անում, նախ հումորանել երբեմն գոնե, չի արգելվում, երկրորդ հումորը երբեմն նաև բուժի չէ, ես իսկապես ցավակցում եմ այդ մարդկանց, ովքեր իրենց առած դրած այսօր ստիպված են թողնել հեռանալ, հիսա այդ դրա պատճառներին կանդրադառնամ հատուկ նաև ձեզ համար, ինչու ոչ, գուցե եւ ըմբռնեք, բայց ես մտանք ուսումնասիրեցինք, իմ ընկերը ինձ գրեց, որ ձեր ամուսինը իր էջում ունի մի նկար հրաշալի, բավականին գեղեցիկ նկար է, եթե վերևում չկարդայինք թուրքերեն գրություն։ Ասենք, դուք իսկապես ցավում եք ձեր կորսված հայրենիքի տարածքների համար։ Թե այդ ժամանակ դեռ այդ բանը չկար, կարելի էր նկարվել, հետո այս պահին, որ ասենք, պահով չարժի էլի ապրել, մի փոքր
հերատես եղեք, չի կարելի մի խոսքով, ու հետո անուն մանուն կպցնել էլ չարժի, ես էլի եմ ասում, ես ինքս ունեմ ընկերներ, հենց նույն Facebook-ում էլ ու չեմ էլ հերացնում նրանց իմ ցանկից, որովհետև նրանք գոնե գաղափարային կերպով են մերժում են, ինչ որ մերժում են, ունեն հստակ պատճառներ, զրուցում ենք, մի մասի հետ համաձայնում ենք, մի մասի հետ չէ, բայց բավականին ադեկվատ մարդիկ են, ձեզ ասեմ, կարա մարդու ունենա կարծիք, ու բոլորը չի, որ եթե դեմ են արտահայտում, պետք է անունը դնել կամ պիցայակերներ, կամ էլ այն մյուս ճամբարին էլ զոմբիներ, չէ, չի կարելի այդպես, հիմա ձեզ ասեմ հետևյալը, օրինակ, էլի եմ բերում ես օրինակը, հենց այսօր ասենք թե կռիվը վերսկսվում է, մենք ես հիվանդ հոգեբանությամբ, այդ ո՞ր մեկս ենք ում հետ թեֆթիկում գնալու կռիվ, ո՞ր մեկս, հետո որ մեր շատ հայրենակիցներ իսկապես չեն ըմբռնում պատերազմի ընթացքում այդ խուճապի տրամադրությունների կարևորությունը, թե դա ոնց կարա պարտության հանգեցնի, նկարագրեմ էսպես, հենց հիմա ասենք Facebook-ում մեդիա տերոր է տեղի ունենում, չէ, խուճապ խուճապի հետևից, ասես կցում են մի հատ էշություն ու գնաց, մինչև Ամերիկայից մինչև Կարականդա գնում է, բայց մենք գոնե կարողանում ենք մտնել արագ ճշտել ինֆորմացիայի իսկությունը, հիմա պատկերացրեք, պատերազմի դաշտում գալիս էին, նույն խոճապը գցում էին ու թռնում էին, ու մենք ճշտելու հնարավորություն չունենք, ու ընդեղ կյանքերի հարց է, հասկանում եք, չէ, ինչի մասին է խոսքը, այ հենց տենց պարտվեցին, այդ խոճապը այդքան բարդ բանա, դրա դեմը առնելու մի քիչ զորը, իսկ այդ խուճապ գցողները, մենք գիտենք ովքեր են, բազմիցս խոսել ենք դրա մասին, ու այնտեղ ընդհանրապես ոչ Նիկոլը գոյություն ունի այդ անունների մեջ, որ ունենար ես էլ կմիանայի ձեզ, ես իմ հայրենիք էլ եմ ասել, ավելի շատ եմ սիրում, հետո սոսիների պուրակից խոսենք, որովհետև ինձ անձնական նամակով մի աղջիկ էր գրել էր, որ սոսիների պուրակը գիտեք որտեղ է, մինչև ուր է ձգվում, որտեղ է, մի խոսքով էլի, այն մինչև Արաքսի ափը հասել, ուրեմն այո, ես շատ լավ գիտեմ սոսիների պուրակը, ու ունեն չի, որ կյանքիս մեջ առաջին անգամ գնացել էի այնտեղ ծառների հետ նկարվելու, բայց հիմա ես հակառակ հարցը տամ, իսկ այդ ուղությամբ սոսիների պուրակը մինչև Արաքս, որ գնում էր խորհրդային միության ժամանակ, դա համարվում էր Հայաստանի տարածքը, եթե այո, միասին քննարկենք, տեսնենք ինչ է ստացվում, որովհետև այնտեղ արդեն միջայլոց ես ունեմ տեսանկարահանած, ու իհարկե դարձյալ Facebook չեմ գցի, որովհետև առայժմ գոնե այդ մեկը մի քիչ թակեմ, թող մնա մի խոսքով հեռախոսի մեջ, երբ որ հարկավոր լինի ես կգցեմ, ես նկարել եմ անգամ սահմանագիծը ոնց է գնա, որը որ արդեն ճշտված է այդ կողմի վրա, ու դա եղել է խորհրդային Ադրբեջանը, ես կողմը խորհրդային Հայաստանը, այլ բանա, որ ես էլ համաձայն չեմ խորհրդային Ադրբեջանի տարածքների հետ, նու դրանից առաջ ելած պատմական տվյալներով, բոլորս գիտենք և Ադրբեջանի պատմության երիտասարդ բավականին էջերի մասին, և գիտենք հողերը ինչքանով է մերը, ինչքանով իրանցը, մեզ քանի որ գնում է խորհրդային տարածքներով է գծվում, չանենք, մի ներկայացնում ենք, թե խորհրդային տարածքում որը որն է եղել, ես ինչ անեմ, պատրաստ ենք կրվել, ես պատրաստ եմ կրվել, ինչպես իմ ընկերներից էլ շատերը պատրաստ են կրվել, պատրաստ եք միասին գնանք կրվել, կրվենք, պատերազմ սկսենք էլի, վստահ եք, որ եթե չգակել, թեկունքից չեք խփի, չնայած ձեզ ասեմ, եթե չգակել, թեկունքից էլ խփեք, պատերազմ լինելու դեպքում ես գնանք, ես ընտեղ կլինեմ ամեն դեպքում, այդ ձեզ կպնտրեմ, ես էլ ինչ վերաբերում է սոսիների պուրակից, բայց կար ինֆորմացիա, որ սոսիների պուրակը չկա, գոնե ասեք սոսիների պուրակի, օրինակ ցավում ենք
սոսիների պուրակի այն հատվածը, որը եղել Ադրբեջանի տարածքում, էլի գնաց իրանց։ Իսկապես, որովհետև ցավալու բանա աշխարհի դրախտավայրն է դա։ Դա ցավալու բանա։ Դրա հետ համաձայն կլինեմ, իսկապես համաձայն կլինեմ։ Ինքս էլ ինձ համար էլ ցավալի էր, որովհետև ցավալի էր տեսնել մեր տղեկին այս կողմը ցելոֆանով պատված կապեպեի նման տեղ սարկած նստած, բոչկեն մազութի բոչկեն փեչ սարկած կիսաբացօթյա վիճակում։ Իսկ այն կողմում արդեն թուրքերը տննավարի դասավորվում էին։ Դա նույնպես ցավալի էր տեսնել, հավատացեք։ Այդ դրա մասին մտածեք։ Այն ռեսուրսները, որ ներդնում եք, որպեսզի պայքարեք ներկայիս առաջնորդի դեմ, ով պիտի գնա դեր բանակցությունների, այդ ռեսուրսներից մի քիչը, մի 10%-ը դնեք, մենք մեր սաղ պոստերը հիանալի վիճակում կլինեն։ Ու պատրաստ կլինենք բունկերներ էլ կունենանք, պատրաստ էլ կլինենք պատերազմին։ Իմ Facebook-յան ընկերներից էլի Սերգեյի հետ մենք երբեմն հաճելի օրեն զրուցում ենք, վստահ եմ մենք իրար հասկացել ենք, նո՝ երկու հարցի շուրջ։ Օրինակ նամակ էր գրել անվտանգության տարածքների հետ կապված Շորնոխում։ Ես համաձայն եմ այս թեմայի հետ, ու չեմ կարող չհամաձայնել, որովհետև իսկապես, ինչպես տեսանք վիդեոյում, ճամփեզրի վրա է, ճամփեզրի վերևով Շուրնուխ գյուղն է, ներքևով այն 12 տունը, որը մնում է Ադրբեջանի տարածքում, այդ 12 տունը նոր կառուցված տներ էին կամ հին տները վերակառուցված, թուրքի տները վերակառուցված, կամ այդպես կամ այնպես, ես չկանեցի, չի չա, չնայեցի։ Բայց հիմնականում այդպես է էլի լինում։ Այս 12 տունը երբեք չեն եղել Շուրնուխ գյուղ։ Հասկանում եք, հարցը դրանում է։ Ես չեմ ասում, լավ է, որ էսի տալիս ենք, վատ է, որ էսի տալիս ենք, լավ է, որ սենց դեմ ենք կանգնում, թե չէ։ Ես դրա մասին չեմ ասում, ասում եմ, որ գյուղապետը ասում է Շուրնուխը տվինք, հարգելիս, եթե Շուրնուխը տվին, թուրքերինն է հիմա, կասես դու որտեղի գյուղապետն ես հիմա։ Ասենք Շուրնուխը, ասենք թե թուրքերինն է, դու որտեղի գյուղապետն ես։ Ուզիշ կայֆերի մեջ եք։ 12 տուն, իմիջալոս տներն էլ գիտենք մեծ մասը որը ումն է, հարգելիս։ Այլ հարց կլիներ, եթե որպես գյուղապետ այս պահին կոնկրետ, օրինակ, դա Սերգեյը գրել է անվտանգության տարածքների մասով, լավ կլիներ դու ինքդ այդ հարցը բարձրացնեիր, ասես չհասկացանք, բայց անվտանգության հարցը ոնց է լուծվում, այդ հարցին շուրջ կսկսենք մտածել, հիմա էլ մտածում ենք, բայց դու ընկացես տներով, որոնք որ դու էլ գիտես թե ումն է, մենք էլ գիտենք թե ումն է, ում ոնցն են։ Դա արի մի ավել խոսա, ավել պետք չի, գյուղապետ ես դու, դու այսօր 1000 հարցեր ունես լուծելու, 1000, ես էլ պատրաստ եմ քեզ հետ հավասար գալ այդ հարցերի մեջ թատախվել, որովհետև Շուրնուխը իմ հայրենիքի մի մասն է։ Չէ, հարգելի Գևորգ, այնտեղ բաների մասնագետների կարիք չկա, ասեմ ավելին, ես մի քանի տեղ եմ կանգնել այդ ճանապարհներին եւ երեք գնալուց եւ այսօր գալուց, ուղղակի այդ տեղերով ընդունված է, մեզ զգուշացնում են, որ պետք չի կանգնել, քշեք անցեք, դրա համար ենք քշում անցնում։ Այնտեղ հարցրել եմ մեծերը, տարիքով մեծերը, ասում են, որ այո, դա թուրքերինն է, իրանք են այդտեղ ապրել, իրանցն է եղել, դա ադրբեջանական է եղել։ Եվ այդտեղ, եւ այդ որոտանի ներքևի հատվածը, որը որելի ցուցադրեցի, մտնում դուրս է գալիս, քիչ քանակությամբ էս թուրքերն ա, ու ասում են, հա, ախպեր, դա իրանց այդ է եղել սահմանը սովետական Հայաստանի ու սովետական Ադրբեջանի։ Երիտասարդների մեծ ամասնությունը ասում են, ախպեր, մենք մեր մեծերից լսել ենք, որ տենց է եղել։ Եթե այսքանից հետո մասնագետներին հարկավոր, խնդրեմ, իհարկե, թող գնան ստուգեն, ինչի՞ չէ, թող ստուգեն,
Ասեմ ավելին, ես կարամ մոտավորապես ասեմ ոնց տարբեր են Թուրքիի տունը հայի տնից, որովհետև ես 20 տարիների ընթացքում շատ եմ այդ տարածքներով պտտվել։ Նո, հենց Շուրնուխի տարածքը չեմ ասի, Քաշաթաղի շրջանները, մի խոսքով, այնտեղ էլ դե գյուղեր կային, հայկական էին, գյուղեր կային, թուրքերն էին ապրում, տնից էլ։ Ես գիտեմ, որը որն։ Մի խոսքով, սա ինչ վերաբերվում է դրան։ Ժողովուրդ ջան, տեսեք ինչ է, հասկացանք, չէ՞, Շուրնուխի պատմությունը, այլ դրան չենք անդրադառնում։ Ուրեմն, սրանք իրենց լրատվական սայթերով ինչ ասես լսնում են, ինչ ասես կտրտում դնում են, դասավորում դնում են, չգիտես ինչեր են անում, ինչեր չեն անում։ Մի խոսքով, ու մեկը չկա գնա նկարի ցույց տա, գնում նկարում են այն մարդուն, ով որ մենակ գոռում ա ու գոռում ա նրանից, ինչը իրականություն չի, որովհետև իրա ոչմ էդ էլ անցան։ Հիմա այդ գոռոցներով, թուրքին տալով, այդ ամեն ինչով իսկապես հայրենասիրություն եք խաղում։ Ձեզ ոնց ա թվում։ Էլի եմ ասում, հա, մարդը հարց ա տարած, անվտանգության հարցը կարևորը, մի հատ ճանապարհն ա ու ոնց որ սա կպած են, ես մի քիչ հարմար չի, իսկապես կարող ա լինի որոշում երկու կողմից էլ հետ գնան ու իսկապես Շուրնուխը մնա չեզոք դաշտում, իրանցից էլ մի բան մնա այդ, բայց կամ ուրիշ բաներ մտածեն, չգիտեմ, միշտ էլ խաղաղապահ, հազար հազար բան, ես շատ գիտեմ, ինչեր կմտածեն, ինչեր կորոշեն, ակտիվ լինենք, ուշադիր լինենք, իհարկե։ Բայց այդ պանիկաներ մի քցեք, դա պարտության ա մեզ բերում, ու ընդհանրապես խուճապը ստեղծում են, որպեսի լինի քաոս, կլինի քաոս, իրենք կիշխեն, որովհետև իրենց հենց քաոսն ա ձեռք տալիս, քաոսի վերածած հայրենիք են ունեցել։ Ու հիմա դարելա Նիկոլը Դավաճան, այն որ 25 տարի թալանել են, դա չէ, դա բաբշե ոչ մի բան, այդ կապ չունի, մարդիկ դեմի տեսել են, տարել են։ Ինչ վերաբերվում է Արցախի հարցին, այս սոսիների պուրակին վերադառնամ, այդ որ իջնում էր դեպի Արաքս, այնտեղ մեկն էլ գրել էր, բա բանը այնտեղ Արցախը իրա նախ հարգելիս, դու մի փոքր սխալ գիտես Արցախի մասին, մի փոքր չէ, դու շատ սխալ գիտես Արցախի մասին, Արցախի մասին ես գիտեմ, չգիտեմ այնքան ինչքան որ պատմաբանները, քաղաքական գործիչները, ովքեր ուսումնասիրել են նույնպես այդ ամեն ինչը, բայց բավարար գիտեմ։ Հիմա ասեմ ինչը, այդ ասել եմ, էլի եմ ասում, վաղուց եմ ասել, երևի չեք տեսել դա, մենք Արցախը պարտվել ենք, գիտեք երբ, Լղիմի հանրաքվեից սկսած։ Սա իմ կարծիքն է, իմ տեսակետը, ու կարամ բացատրեմ ինչի։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը եղել է մոտավորապես այնքան, ինչքան որ հիմա կա։ Այդ 7 շրջանները երբեք չեն եղել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքներ, դա եղել է Ադրբեջան։ Իսկ եթե խոսում ենք Արցախից, հարգելիս, Արցախը սկսվում է քուրից, վերևից, այն Նոյեմբերյանի ուղղությամբ, որ մի քիչ էլ վերև, այն որ սենց գալիս է, քարտեզը բացին, այ գետը, այ սենց թե կիշնում է ու խառնվում է Արաքսին, այետի Արցախն է։ Մենք Լղիմին ասել ենք Արցախ, ու այդ 7 շրջանները դարձել է, որ օկուպացրել ենք։ Այդ որ ասում էինք ազատագրել ենք, մենք ճիշտ էինք ասում, բայց ինչ չգիտես ինչի, մենք էինք դարձել ագրեսոր, հասկանում եք, չէ՞ որ ազատագրում է մարդը, խի է ագրեսոր, այ հենց դրա համար, որ 90-ականներից քաղաքականությունը սխալ եք տարել, իրերին իրանց անունները չեք տվել, պիտի դնեիք Արցախի հարց, որովհետև չէր կարող Լղիմի հարցը լուծվեր, վերջանար, հետո մի հատ առանձին անդրադառնայինք Գանձակին, հետո առանձին Շահումյանին և այդպես շարունակ։ Հասկացաք։ Այնպես որ ամենասկզբից էլ պարտված ենք եղել։ Այդ Արցախյան պատերազմը, այդ հերոսամարտը, փառք ու պատիվ մեր հերոսներին, խոնարհումները մեր հերոսներին, այդ հերոսամարտը
Ժամանակավոր է հաղթած եղել, ժամանակավոր, ու դրանից հետո էլ բոլոր դիվատնագիտական գործողությունները բխել են ոչ իշահ Արցախ հասկացողությանը, հասկացեք ովքեր են դավաճաններ եղել, կամ մի քիչ անգրագետներ եղել, կամ դիտմամբ, կամ պատահմամբ սխալներ գործել, իսկ այսօր եկել են Վազգեն Մանուկյանին, ով որ մի ամբողջ Աստվաշեն տվեց, բերել են, դրել են, ասում են, սա մեր միակ թեկնածունը, որ կարա, այդ քանովացի ծաղելի դառնում ձեր գործողությունները, հասկանում եք, այդ քանով դառնում է ծիծաղելի ձեր գործողությունները, որովհետև տգետ եք, կամ մեզ եք դրել էշիտեղ, որ ժողովրդին մենք ախր 25 տարի տրամադրված անգրագիտացրել ենք, տգիտացրել ենք, ես ոնց եղավ, չի ստացվում, կամ ինքներդ եք էշ, որ չեք հասկանում, որ դուք ուրիշ երկրի ղեկավար չեք եղել, դուք հայերի ղեկավարն եք փորձել լինել զավթելով, իսկ այ ժողովրդը իմաստունա կարողա խելացի չլինի, դեց իմաստունա, կարողա մարուկներ չիմանա, բայց ընդհանուր առմամբ ընդունակը զգալ, լավը վատից տարբերել, հասկացեք, դուք ինքներդ անգամ չեք հասկացել, թե որ ազգի ղեկավարներն եք, դրա համար էլ անգամ ժողովրդի հետ շփվելու ձև չեք ունեցել, դրա համար էլ անգամ զավթած ժամանակ, երբ որ ամեն ինչ ենթարկվում է ձեզ ու փողերն էլ ձեր մոտ է, անգամ այդ ժամանակ ձեր հանդեպ տեղի ունեցավ համահայկական հեղափոխություն ու ազատագրվեց գոնե Հայաստանը, ազատագրվեց ձեզանից, 5-րդ Շարասյան կողմից, այդ որ վերջնական ամբողջ մեր ցանկություններին հասնենք, մեր նպատակներին ու իսկապես մաքրենք մեր երկիրը ձեզ նմաններից, այդ ժամանակ 80-ականների զենքով էլ այո կկարողանանք հաղթել թշնամիներին, ու միջայլոց 80-ականների չէ, էդի կոմպլիմենտը, անձամբ իմ զենքը 69 թիվ էր, 10 տարի ինձանից մեջ, հետը դուքով էի խոսում, որ կարելի է ձեզ վերցնել և կրակարծակել, կարան ստուգ են, զենքը ոնց ստացել եմ տես բերել, հանձնել եմ իմ աուն ազգանում, այ հետ է եղել ձեր պահած բանակը, ձեր պահած երկիրը, ձեր պահած չէ, ձեր գրպած չրպած, իմիջայլոց վաղը չեմ հասնի երևի, բայց մյուս սորը, նու տեսնենք էլի, պիտի միատ գնամ Վարդենից, բայց չաս չէ, ուղակի մի հանդիպման, որը կփորձեմ լայվով նկարել ու ձեզ ցույց տալ, որովհետև բավականին հետաքրքիր հանդիպում է սպասվում, թե ինչպես կարելի է, մենակ Վարդենիսում եղած քարերի շնորհիվ հազարատ Հայաստան դարձնել աշխարհի հզոր պետություն, որը որ տրամադրված չեք անում դուք, ինադու չեք անում, դուք այդ հարստությունը աղում եք, որ միջից գրեմ ոսկի անեք, հասկանում, միջայլոց լավ կլիներ, որ այդ քար արդյունաբերությունը Հայաստանում զարգանար ու զարգանար հենց պետության կողմից արած գործողություններ ասում ու վերահսկվեր պետության կողմից, դա պատկաներ պետությանը, ընդհանրապես մենք հիմա այն վիճակում ենք, որ ժամանակը չի միջազգային հանրությանը երևալ քաղքենի, հասկանում եք, չի կարելի տենց բաներ անել, հիմա պենք բավականին խիստ պիտի լինի պետությունը, մանավանդ հաշվի առնելով, թե ինչ էր տեղի ունեցավ պատերազմի ընթացքում, թե ոնց ալիգարխները որոշեցին, որ ավելի լավ սսկվեն ու ներսից գործեն ու որոշակի միջոցներ ներդնեն, որպեսի հետո հեղափոխություն անեն,
Բայց մի հատ Են մի հատ ավտոն էլ որ մարդը ուղարկում էր ընդեղ իր տակի վերցնեին կոխեին իրանց գարաժ դրանով հիաստ թափություն առաջացնեին իրանց ջոկատները դրանով խուճ ապկցեին ու հիմա էլ հելնեն հայրենասիրություն խաղան Հայրենասիրությունը ոչ քարոզելու բան է ոչ էլ էդի մարդու միջից է լինում ես չգիտեմ ես հայրենասեր եմ թե չէ Ես մի բան գիտեմ, որ ես ցավում եմ այն ամեն ինչի համար, որը վստահ եմ եղել ինձ պատկանում ու այսօր իմը չի։ Ինչ վերաբերում է այդ շրջան հողերը, որ տալիս էինք։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես մանրամասն հիմա պատմեմ այս դեպքը, հետո ինձ մոտ առաջացավ մտորումներ, բայց կներեք, ել չեմ դիմանում, պիտի ծխեմ։ Ուրեմն երբ որ Խաշաթաղի տարածքով այդ լաչինով, մաչինով անցյալ տարի որոշեցին մասնակցությունս ունենալ ու իմ ընկերոջ ու մի ընկերուհով դերասանուի է միասին երեքով դուրս գանք այդ կորած գյուղերը որտեղ որ ասում եմ մտնում ես ես մատով կպնում են տենային դու իսկական ես թե չէ որտեվ է դպրոց ենք մտել դասատուն լացել ասել է խիմեր դպրոցից աշխարում տեղյակ են մի խոսքով չպատմեմ ինչ գյուղ էր այն որ գնում ես մեկ էլ տենում ես ծուխ է ելնում այդտեղ գյուղ կա այսպես գյուղերում մանկապարտեզի եւ դպրոցի երեխաների համար հեքիաթ ներկայացում էի խաղում գայլի շորով արջուկի շորով պատկերացնում եք չէ ասենք շատ դերասաններ, ովքեր որ քիչ է շատ ճանաչված են, դժվար թե էլի համաձայն են տենց բան, մանավանդ որ ամենաանհարմար պայմաններում։ Բայց ես սիրով դա, առաջի երկու օրը ինձ էլ էր դժվար, պետք էր ադապտացվել, բայց հետո սկսեցի սիրել, անգամ հիմա կարոտում եմ այդ երեխեքին, հասկանում եք դուք։ Այն երեխեքին, ովքեր որ բացի այդ դիմացի քարից հողից ուրիշ բան չէին տեսել։ Իրենց ուսուցիչներին եմ կարոտում, տնորեններին եմ կարոտում, ովքեր որ ջերմորեն ընդունում ու ճանապարում են։ Ու տենց հեքիաթ ներկայացումներ են խաղում, ասեմ, էլի եմ ասում, ասել եմ ու էլի եմ ասում, վարձը բավարարում էր գնալ գալուն։ Այդ էլ ընդդեպում, երբ որ մենք մի 3-4 դպրոց էինք մի անգամից մտնում, մի գծի տակ, որ գոնե բավարարի դա։ Դե չէ չէր բավարարելու, այսպես մի հատ իրավիճակ է։ Ու որ անցնում է այդ կողմերով, դե գյուղապետեր են, գյուղացիներ են, շփվում ես, զրուցում ես, մեջ ես ցանկություն էր առաջացել, որ ասենք, նո մտածում էի, որ շատ հնարավոր է տեղափոխվում այդ կողմերը ապրելու, նախ այնտեղ ինչ-որ մի մշակութային օջախ ստեղծել, կողքի մյուս գյուղերի երեխաներին էլ բերել, մշակույթին ծանոթացնել եւ այլն, Եվ կինսել ռուսերենի ու անգլերենի մասնագետը կարծում է, որ մեր կողմերում էլ խնդիր է ռուս օտար լեզուների դասավանդողների հետ կապված, այդ ուսուցչուհի աշխատի, օգուտ կտանք մի խոսքով, էլի ասենք Երևանում ինչ, ես ասֆալտին ինչ օգուտ տանք։ Մի խոսքով, դες մտորումներ ունեի, դեռ վստահ չէի, բայց մտածում էի դրա շուրջ։ Ու սկսել է հետաքրքրվել, թե այնտեղ ոնց են տուն սարքում, ինչ են անում, մանավանդ որ լսել է, որ պետական ծրագրեր գոյություն ունեն։ Պարզվեց, գիտեք ինչ։ Այդ պետական ծրագրերով, երբ որ դու դիմում ես, իրենք ասում են հետևյալը, ընտրում ես այդ կիսաքանդ տներից, որտեղ որ թուրքեր են ապրել։ Իրան դու դարձնում ես տուն, սաղ անում ես, պետությունը կռիշը կապում է։ Պատկերացնում եք, չէ՞, ինչի մասն է խոսքը։ Ամենասկզբում ասում էին տոել, ես Երևանում էի ապրում, դեռ երբ էր, մի 20 տարի առաջ երևի, ասում էին այդ Լաչինի տարածքները վերաբնակեցնելու ծրագրեր կան, տուն են տալիս, տեղ են տալիս, անասուն են տալիս, հող են տալիս եւ այլն, ու ես դες լսել էի, որովհետեւ ես ունեմ մի բարեկամ, ով որ փորձել էր օգտվել այդ ծրագրից, բայց շուտ հետ փախավ եկավ։ Բայց չէ իմացել ինչի է հետ եկել, դու մտածում ես չի արմատել։ Չգիտեմ սկզբում ինչ է եղել, բայց վերջին տարիներին այդ հաստատ բացի կտուրից ոչ մի բան էլ չեմ տալիս։ Այսինքն դիտավորյալ առաջանում էին խնդիրներ, որ դու չմնաս։
Չեմ անաս այդտեղ։ Իսկապես թե չէ անտանելի է դառնում։ Ուրիշ բանա, որ մարդը մի 20 տարի առաջ եկել են ավելի վատ տարիներին, այդտեղ իր համար արդեն հարմարվել է, ուրիշ բանա հիմա։ Ու այդ ժամանակ էլ բարձրաձայն մտածում էի, դեռ ընկերոջս էլ ասում էր, դու դես ինչ են անում հիմա։ Սրանք այս կողմերի վրա ես ինչքան որ գիտեմ, այդ որ ասում են ծրագրեր, ծրագրեր, այդտեղ փողեր է ֆռում։ Մարդկանց էլ ներկայացնում են, որ իբր վերաբնակեցման ծրագրեր կան։ Փող է, չէ՞ ֆռում մեզ։ Հետո դու գալիս ես տեղ, քեզ մենակ մի հատ տեղ են ուտում։ Բայց արդեն այդ օրերից ես ունեի մտավախություն, ասում ախպեր, սրանք այս տարածքները տալու են Թուրքին։ Դրա համար դիտավորյալ խնդիրներ է առաջանում արհեստական, որ այս մարդիկ վերջի վերջո գնան ստեղից, նախ իրանք ցույց կարան, ցույց չտան այդ փողերը ուրակորել, գնացել է, մարդուն տվել էինք, ինքն էլ չմնաց գնաց։ Հասկանում եք, չէ՞։ Իսկ Թուրքն որ տանում է, ընդհանրապես էլ ապացուցել չի լինում։ Դրա մասին ես անցյալ տարի բարձրաձայն մտածել եմ ընկերոջս հետ մեքենայի մեջ նստած Երևան գալու ճանապարհին։ Թե չէ ինչի համար են այդ խնդիրները։ Լավ, մարդը եկել է ստեղ, որոշի դու խնդրում ես, որ ինքը գա ստեղ։ Վերաբնակեցման ծրագրերը պիտի ավելի շատ գովազդներ, ավելի ճիշտ աշխատեն, չէ՞։ Կամ այդ ճամփեքը գոնե միտեղ մի քիչ տեղ, գիտեք ոնց, ասֆալտած չեմ ասում, ուղիղացրած լինեին այդ հողային մասը։ Այդ որ հիմա լացակումած ասում ենք, այդ նայեք, բանը մտան էս գյուղին, այս գյուղերի վրա սկի ցուցանակ չի եղել, որ գյուղն է, կամ ընդհանրապես արչևում մի 100 կիլոմետր գյուղ կա, թե չէ։ Մենք տեղ ենք անցել, մի հատ տեղով անցնում ենք, գնում ենք, ասում ենք, կարող արդեն Թուրքերի մեջ ենք, որեկները ստաբալ չկա, նոր լավ էր, մեկ էլ մի հատ տրակտորիստ տեսանք, ձեն ենք տալիս, ասում ենք, բանը, ոնց ենք գնում, աղավնատուն, ճիշտ են գնում, էլի այդ Ղուբադլուի շրջանի գյուղերից ասեմ, ձեզ բավականին գեղեցիկ տեղ էր, ասում ճիշտ են գնում աղավնատուն, ասում ենք, տրակտորը անջատեց, հելավ, կանգնավ, ինքն է մեր վրա մունած գնաց, ես որտեղից եք գալիս, որովհետև այնտեղ սովոր չէին մարդ տեսնեին, էլի, բացի իրանց գյուղի մարդկանցից, հասկանում եք դու։ Ասում եմ, այնտեղ քանի տարին մեկ այդ իրանց նախագահական ընտրությունները եղել։ Մենակ այդ օրերին եկել անցել են կամ չեն էլ անցել։ Ու հիմա խոսում եք հայրենիքից, ո՞ր հայրենիքից։ Ո՞ր հայրենիքի մասին է խոսքը, կասեք ինձ, այդ անտերության մատնված։ Որ անգամ բարձրաստիճան պաշտոնյան չէր, ալարում էր գնարանդը։ Թե դիտավորյալ կերպով դժվարությունների հասցրած, թե որ մարդը անգամ եթե ուզում էլ է գա, հա արի բես մենակ կտուրուտ կկապենք, այսպես բաներ կար այդ նույն տարածքներում, որի կորցնելու ցավով հիմա մենք բոլորս տապակվում ենք, ու կոնկրետ նույն Ջաբրայելի կողմերը։ Դուք եք խոսում հայրենիքից, արա, ձեզ ինչ է, ձեր հայրենիքի տեղը լրիվ ուրիշ տեղ է, գնացեք ձեր հայրենիք, պաշտպանեք ձեր հայրենիքը մեզնից, որովհետև մենք շատ արագ ոտք ենք կանգնելու, ում հետ բերենք մեր ունեցածը, ոչ թե այդ դեպքում դառնանք ագրեսոր, այլ իսկապես մատ Արցախի հարցը մի օր հասկանանք, մի օր ներկայացվի մեզ, հանրությանը ներկայացվի, ավելի մանրամասը, դեռ 1804 թվականից սկսած ռուս-թուրքական վեսկետանոս պայմանագրից, ասենք, լավ, այնյուս կանալները հասկացանք, գովազդատուի վրա են աշխատում, բարձր ռեյտինգով հաղորդում են ուզում նկարեն, սերիալ են որոշել, կամ չգիտեմ ինչ, հանրայինը խիչի ցուցադրում, ռուսից եք վախենում, ի՞նչ կապ ունի այդտեղ ռուսը, ճիշտը ներկայացրեք մեզ, ինչի համար ավելի բացատրական ուսուցողական հաղորդումներ չկան այդ պայմանակ, որովհետև վերջի 100 տարին անց խառը խշտիկ բաներ կա, ամեն մեկը մի բան կարա խոսա, ինչի համար մանրամասն պատմաբաններով կամ էքսպերտներով մի խոսքով չեն նստում ներկայացնեն հանրությանը, թե իրականում ինչ է եղել 1894 թվից սկսած դեռ մեր հայության մեծամասնությունը դեռ մինչև այսօր գիտի, որ ցեղասպանություն եղել է 1915 թվի ապրիլի 24-ին, հասկանում եք դուք, 100 տարի անցել է, մարդիկ էլ է տենց գիտեն, 105 տարի,
Այդ այդքան չեք կարողանում ներկայացնել, նկարագրել։ 1894 թվականից ցեղասպանությունը սկսվել։ Աշխատեք ժողովրդի հետ, աշխատեք։ Հասկանում ենք, մեր սերունդը կոնկրետ մեզանից մեր սերունդը ստացել է բոլշևիկյան կրթությունը սովետական խորհրդային տարիների, դպրոցական դպրոցի ամրության ծրագրերի ամրության մասին չի խոսքը, այլ վատա որ սովետական կրթություն, որովհետև ամեն դեպքում մենք լավ գիտենք, թե ոնց էին ամեն ինչը սղագրում ու ինչով էին սնում։ Բայց իհարկե մեր մեծերը ավելի իմաստուն էին ու սիրում էին գրքեր կարդալ, իրենք էլ ինքնուրույն փորձում էին, ինչքան էլ որ փակ էր աշխարհը, փորձում էին ինֆորմացված լինել։ Մեր սերունդը ամենադաժան սերունդներ, որ սկսվեց ընդեղ մութ ցուրտ տարիներ, պատերազմ եւ այլն, մարդը գիտեր գնա դպրոց դասի, թե գնա փետ ճարի բերի տունը վառի, թե հացի հերթ մտնի, ինչ որ կերպ օգտակար լինի տունը, թե ինչ անի, դպրոցներում փեջի կողքը նստելով, չգիտեմ ինչեր լինելով, դա էլ տեղ ազդեց մեր կրթության վրա։ Դրանից հետո եկան այս համբալները, երեխեքի կրթության վրա սկսեցին ազդել, իրանց մի խոսքով։ Ու այսօր մենք էլի ունենք դպրոց գնացող, այսօր մենք ում ենք ուզում տենանք դպրոցից հետո, ինչ ենք ուզում տեսնել դպրոցում, որտեղից է սկսվում քաղաքացին, ոչ թե դպրոցի դասատուն մի ժամ պատմի, թե երեխաներ կանաչ լույսը երբ որ վառվում է, նոր փողոցը անցնում եք, մերը գա դպրոցից տանելուց կարմիր լույսի տակով քաշտալով անցկսնի։ Մի քիչ պետք է ինքնակրթությամբ զբաղվել, ընթերցել, դուրս գալ Facebook-ից, ընթերցել, կարդալ, լուսումնասիրել, Google-ում էլ կան ծրագրեր, բայց ձեզ ասեմ, որ Google-ում շատ ապականված բաներ կան, YouTube-ում էլ շատ ապականված բաներ կան, բայց երբ որ 1-2 կարդում ենք, արդեն կարողանում ենք տարբերել ճիշտ ու սուտը, կամ ունենում ենք մեր տրամաբանությամբ ենք որոշում մոտենալ հարցին։ Չէ, որ սա մեր հայրենիքն է, հայրենիքում պատերազմները չեն լինում միայն զենքերով, ընդհակառակը ամենավերջում են լինում զենքերով։ Կոնկրետ ինֆորմացիա է, այս կողմերը Նախիջևան, 3 քաղաք, թուրքը դրել է անել սարքեր, որ այդ կողմերով ով հեռախոսով ում հետ խոսա լսում ա, հիմենց կասեք խիերն այդ սարքերը դրած, որովհետև ինքը միշտ պատրաստվում ա մեր դեմ, միշտ պատրաստվում է, այսօր չարցակվի վաղը, վաղը չէ, մի տարի հետո, 5 տարի, չնայած, չգիտեմ ինչ, ինձ թվում է գարունը գործողություն, աստված հեռու է, գոնե ոտքի կանգնենք մի փոքր նոր, որ կարողանանք հաղթական դուրս գալ դրանից։ Բայց ամեն դեպքում նրանք քնած չեն, նրանք արդեն շինարություններ են անում իրենց դիրքերում, իսկ մեր դիրքերում տեսնում ենք ինչեր է կատարվում, մարդիկ ցելաֆոնից սարքած տեղերն են մնում, հունվար 4, ես չգիտեմ ճիշտ չեն զեկուցում, միշ չեն անում, իրար միս ենք ուտում, ընտրություն ենք ուզում անենք, ընդհանրապես եկեք այդ գարնան ընտրությունները ռադար եք աղբորպես մի քիչ ուշ արեք այդ ընտրությունները, իշ գարուն ընտրություն, 1000 հարց կա միջալը, չի կարելի։ Սյունիքը այսօր տալիս են վաղը վերցնում, մյուսօրը տալիս են մյուսօրը վերցնում, ինչ արա, բռնեք, փակեք, պատերազմ, հասկանում եք, որ պատերազմից հետո երկիրը սենց վիճակում է գտնվում, ու այդքանից հետո հեռուստատեսություն կա, խոսում են հակապետական թեմաներ, ու մենք էլ նստած բանից, հա, որ օրենքից ենք խոսում, միջազգային հանրության, չգիտեմ ոնց կնայեն մեզ, ջարդեք, փակեք ախպեր, չի կարելի, հակապետական թեմաներ չի կարելի խոսել, կախեք,
Ընտրեք միջի գիտեմ օր ենք ընտրում ինչ եք անում սենց ժամանակները որ մեկին տաս բարձացրեք այդ կալանավորումների բանը սրոկները ես իմ ինչ եք անում արեք մի ուրիշ ձև արեք դատավորների ռադարեք մի հատ բան տրիբունալի պես բան ստեղծեք չէ ես շատ գիտեմ հազար բան կարելի է մտածել նո ես նման թունակ չեմ տես բաներ բայց չհասկացանք ես վիճակում շատ արագ պետքա մարդկանց մեջ հավասարակշռությունը բալանսը բարեհոգեբանական հետ բերել իրա տեղը շատ արագ ու ազգային նոր ծրագրերը արագի մեջ գործի դնել նստել են 11-ը հեռուստատեսությունը 11-ից 10-ը հակապետական ես շշշվում ես ինչեր են խոսում ինչ ուզում խոսում են Կամ մի հատ երեք բան եմ նայում, վիդեո եմ նայում։ Յանի, տեսեք ադրբեջանցին ասում է, մտել է ղափանում, ֆրֆրում է։ Մեկն է ռոյլին նստած, ռուսերեն խոսում է, չգիտես թե ադրբեջանցին որոշել ղափանում ավտոյի մեջ մենակով նստած ռուսերեն խոսա հետ էլ մի կողմ։ Էլ դուք ապուշության աշան, ես որ ասում եմ, սրանք պրիմիտիվ սուտ խոսալ անգամ չսովորեցին, չի գալ։ Ավտոյի միջից էլ խաչն է կախած են հայլուց։ Արա գոնե դի անեք։ Կամ է դու մեկ ես հենց հիմա խիստ կա բան պետքա ածն զբաղվի վիդեոյով այնտեղ կոնկրետ քսիֆ էին ուղարկում թուրքերին ծես գալիս է կամերան ա ես ինչ պուրակն ա չէ ստեղ չպիտի գա ստեղ փոշտներ մի րոպե ա ես յանի բանա մանգալի ու ձեռի է սիրուն մի հատ դավաճան հայ ռույլին նստած քսիֆ ա ուղարկում թուրքին Ուրիշ ինչ անուն տանք դրան։ Բա ինչ անուն։ Իսկ մենք ստեղ նայում ենք, ֆոյ ադրբեջանցին մտել է ղապանում բանանակարում։ Լավ էլի։ Քիչ ուշադիր լինենք, էլի։ Ժողովուրդ ջան, հա, հիմա ամենակարևորի մասին ու վսյո։ Չնայած չգիտեմ արժի սրա մասին հիմա ասել, ուրեմն քեշեք որ Արթուր Աղաբեկյանի մասին խոսացել է գեներալ Դաշնակ խոշոր սեփականատեր բնակության հասցեն Արցախ թե ոնց Հադրութի հոսանքների հետ կոմունիկացիաների հետ կապված գործողություններ փորձում անել մի խոսքով ես ամեն ինչի մասին խոսել եմ հիմա մի երեք ամիս անց Արթուր Աղաբեկյան ականջան գելա դե ինքը զբաղված մարդ է դրա համար երևի չի իմացել էլի նախորդ նու շուտ որոշել է դիմի ոստիկանություն ու ինձ այսօր զանգարել են ոստիկանությունից Արցախի հստակ անուն ազգանուն թույլ տվեք չասել բայց ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյա բավականին բարի համբույր է խոսել է դել ասեմ բայց շատ հետաքրքիր խոսակցություն ստացվեց ասում է դուք եթե այս կողմերով անցնելուց լինեք այսքան արդեն գիտում հետ է խոսում կարող եք մտնել Ստեփանակերտ ու Արցախ բանա ներկայանաք ոստիկանություն Ինչ անշանակում այդ կողմերով եթե անցնելու իսկ եթե անցնելու չլինեմ տենց էլ չմտնեմ ի՞նչ ա լինում Սյո Բայց ամեն դեպքում իհարկե ես տենց չեմ ասում ասում եմ կներեք բայց չեմ կարծում որ մոտ ժամանակներս ես այցել եմ Արցախ ցանկություն չունեմ այցելելու հարցնում եմ մարդը ինչի Ես սիրուն պատասխանում եմ, որ որովհետև Արցախի անվտանգության խորհրդի աշխատանքների գործողություններին չեմ վստահում։ Չեմ վստահում։ Կամ Արցախին ջան, եթե ես անվտանգություն չեմ զգալու, ես դեզ ամեն վարկյան վտանգված եմ զգալու, չեմ զգալու։ Հետո բայց ես մարդը էլի շարունակեց, որ հա
Etim asatsa asat. Ha etmez. Sen olsa yan yünkü gider eli. Çenez yer geçen vahenum karayı günay ve uzun mu artık has kanan. En iç vurka mer hanrıçan at kiratsınlar. Asat siz duk vurta ve kapım hanara vora vur. Et taras ka gorsa nayi. Eli uzun bey ase asen gete asem çe hanara vur çi inç alino. Ben de pahin tens şey uzun yerkar kosal manavan şey uzun tens hangars marta vira vorakan çizgar vorovete vinka amen depkum bare ampur yaşıpum. Asetsi vor ki mutatsa. Kahor taksen vorovete martik en teser banen arel mi atpet kayran sen naha patrastem. Կմտածեմ, կպատկերացնեմ իմ անելիքները, որից հետո կկապվենք անձնական համարն էլ տվեց, ասաց, խնդրեմ ես համարով կապվեք, ես իմ աշխատանքայինով եմ զանգել, բայց ես համար, սիրով, իհարկե այսօր հասցրել եմ խորհրդակցել, բայց դեռ ամբողջական չի պատկերը, այնպես որ Արթուր Աղաբեկյանի հետ կապված ոստիկանությունում դատարանում երևի գործ ունենք, ուղղակի հիմա ես քանի որ շատ չեմ հասկանում, խնդրի եթե կան իրավաբան ընկերներ ինձ ասեն էլի, եթե ասենք թե ես գնում եմ այստեղ, իրանք հասեն ուղարկում են այստեղ եմ ես քանի չի հետ աշխատում, ինքն էլ ընդդեղից ոստիկանությունում հայցա ներկայացրել, դատը որտեղ է գնալու, այդ ու չեմ հասկանում, Երևանում թե Արցախում, ասենք ես կխնդրեմ իմ ծանոթ փաստաբաններից կապվեք ինձ հետ, տեսնենք ես ինչ է, ասենք ինձ հետաքրքիր է էլի, ես իրավաբանական դաշտում, ճիշտ է, մոտավորապես բաներ կա պատկերացնում եմ, որ պա տրիբունալ էլի, ոնց որ ասում, բայց սիստեմը ուզում եմ ըմբռնել, եթե կան կա փաստաբան, ով այս հարցում պատրաստ կլինի իմ կողքին լինել, սա բավականին լավ շանս է ապացուցելու համար, որ այո, մենք մեր պատերազմը տեղափոխել ենք մեր ներսը, ու այստեղից պիտի որոշակի մաքրություններ անենք, ես պատրաստ եմ ինչ-որ վերջ գնալու, որովհետև բացի ասելն էլ եմ կրկնում, երաբլուր մտնելու, ոտք դնելու իրավունք չեմ ունենա, եթե բաներ իմանամ ու իմանամ դա կարա դավաճաներին պատճի ու լրը, ես ցենզ ասեմ, եթե կան մարդիկ, որ իմ կերպ են մտածում, որ մենակ զենքով չի կռիվը, ամեն միջոցներով կարա լինի կռիվը ու հաղթանակի հասնելը, ուրեմն խնդրեմ արձագանքեք, մի խոսքով այսօրվա համար այսքանը, հիմա վաղը կա գործեր անելու ահագին, վարդենիս գնալուց չեմ կարողանա տղերքին հանդիպել, դրա համար ոչ մի հավաքագրում առայժմ չեմ հայտարարի, դա ուրիշ հանդիպումա լինելու, մի փոքր անձնական, որը կփորձեմ վիդեո լայվ անել, որովհետև բավականին հետաքրքիր է, ինչու ոչ, նաև մտորենք տենց բաների մասին, ամսի 8-ից արդեն կհանդիպենք էլի, արդեն կոնկրետ որոշելով մեր ապագան, տեսեք ինչ է ստացվում, շատ շատերն էլ ինձ նամակներ էին ուղարկել այն տրակտորի հետ կապված, ասեմ, որ այո, դրան անդրադառնալու ենք, բայց հիմա պետ չի շտապել, ինչի համար, որպեսզի ամեն բան չխառնվի իրար, հասկանում եք, մեծ գումարի մասին է խոսքը, ինքս չեմ ուզում, որպեսզի ավելորդ խոսակցությունների տեղիք լինի, դրա համար պիտի մի փոքր կազմակերպված լինի այդ ամեն ինչը բոլորիս հասանելի ձևով, պարզ ասած տեխնիկան էլ այս տարի դա թույլ տալիս է, ուղղակի ես ամսի 8-ին նաև պիտի մտնեմ բանկ, մի հատ հարցնեմ, տեսնեմ ինչ միջոցներ կա փոխանցումների, որ ավելի քիչ տոկոս պահի են ամեն մի դրամը, այդտեղ կարևոր է լինելու, ու որպեսի հարմար լինի թե Ռուսաստանից, թե Եվրոպայից, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներից, թե որտեղից ասես, փոխանցեն ու ստացվի դա, ճիշտ, ավելի ճիշտ ստացվի, հեշտ լինի բոլորիս համար, ու գիտեք ինչ, պարտադիր չի մեծ գումարներ, մարդը կարողա ուզում է իր
30 ռուբլին ուղարկի, միևնույնը դա ստացվի, հասկանում եք, ու բարդություններ չլինեն, կամ 1 դոլարը, կամ մի խոսքով էլի, հասկանում եք խոսքի ինչի մասին է։ Դրա համար ամսի 8-ին ես բանկ կգնամ, իմ կարծիքով ամենաուշը ամսի 10-ից կսկսենք, ճիշտ է, ամեն մի օրը շատ թանկ է, բայց ես հաշվի առնելով ոգևորվածությունը բոլորիս ու պատրաստակամությունը, վստահ եմ, որ դա արագ կկարողանանք անել։ Հա, մեկ էլ ինձ գրում էին, գիտեք, սենց հարց են տալիս, կարող է ես սխալ եմ հասկանում կամ սխալ եմ պատասխանում, դուք ինձ ուղեք, գրում են սենց, մեն ինչի ՊՆ-ն դա չի անում, ինչի հիմնադրամը դա չի անում, զինվորների մասով հիմնադրամ կախ, ինչի չեն անում, ցավները տանեմ, ես չգիտեմ իրենք ինչ են անում, ինչ չեն անում, գուցե անում են, գուցե առաջնահերթային այլ գործողություններ են անում, որովհետև չեն կարա ես ֆայմեմ, հասկանում եք, գուցե 10-ը տրակտոր են առնում, կարող ենք մեզ 11-րդը մենք առնել, հասկանում եք, իսկ չգիտեմ ինչ են անում, ամեն դեպքում մենք պիտի արագ, շատ արագ դարձյալ վերամիավորվում ենք, մեր մեջներիցս թափտանք այդ պարտվողի, խուճապահար եղածի, կծկվածի, ցավի մեջ կծկվածի, արագ, հասկանում եմ ամեն ինչ, հասկանում եմ ցավերը, ամեն ինչն եմ հասկանում, բայց ներողություն, բայց պետք է մեզ արագ մեջքներս ուղենք ու հնարավորինս նախապատ, հնարավորինս արագ ոտքի կանգնենք, եթե ոչ ամբողջովին գոնե մասամբ օգտակար լինենք, հրենք, բրդենք, սենց մեր պետությանը, որ շուտ բարձրանա, ոտքի կանգնի, հասկանում եք, ինչով կարանք, մի լուցկու չոփով, չգիտեմ, ես է խնդիրը, թե չէ, ով է ինչ անում, ես տենց մանրամասն տեղյակ չեմ, իմիջիայլոց ասեմ, որ հիմնադրամին էլ շատ են բշնում, ես չգիտեմ, մեր հիմա հիմնադրամը պիտի, որ բավականին մաքուր աշխատում, թափանցիկ աշխատում, այնպես որ հիմնադրամին մի անտեսեք, մի հիասթափվեք, վստահ եմ, որ հիմնադրամով ինչ է լինում, լինում է, հասկանում եք, անձնական հաշվի համար չեմ կարող բացել, կան պատճառներ դրա համար, բայց երևի, որ ասենք, թե չգիտեմ, երևի ասենք տիկնոջս անով բացեմ կամ որևիցե մեկի, ես հարկադիր ունեմ, որովհոր չեմ մուծելու երբեք, իսկ եթե հաշվի համար բացեմ, ինքը կքաշի կտանի, չեմ մուծելու, որովհետև դա իրենց պատճառով է եղել, իրենք էլ թող այդ հարցերը լուծեն, այդ էլ մի օր կպատմեմ, Քոչարյանի բանկերից մեկը, մի խոսքով, դե լավ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ ձեզ այսօր ժամին միանալու համար, դուխները տեղը պահեք, չի կարելի, դուխները տեղը պահեք, ամեն ինչ լավ կլինի, լավ կլինի այն ժամանակ, եթե մենք ուզենանք լավ լինի, հասկանում եք, չի կարա լինի այնպես, որ ժողովուրդ ուզենա լավ լինի ու լավ չլինի, տենց չի լինում, հասկանում եք, եթե լավ չի, ուրեմն մենք բավարար չենք ցանկացել, որ լավ լինի, կարան հարյուրավոր մարդիկ կաշվահան լինեն, չգիտեմ, բայց պիտի նաև մեր կողքինին էլ ուղենք, մեր կողքիններին էլ ասենք, որ աղբեր ջան, քույրիկ ջան, ստեղ մի քիչ սենց է պետք դատել, ուղղության վրա դնենք, թող դատեն, թող հակառակ դատեն, բայց խնդրում եմ, էլի, եկեք փորձենք իրար ընկալել, ըմբռնել, փորձենք ազնիվ լինել իրար հանդեպ, դե ինչ, շնորհակալություն, էլի շնորհակալություն այս ժամին ինձ հետ լինելու համար, Հայաստանում ապրող իմ հայրենակիցներին կխնդրեմ, որպեսզի փորձեն մաքուր պահել մեր երկիրը, մենք էստեղ դեռ հավերժ ենք ապրելու, բարի գիշեր։